Ավակուրբաթը Հիսուս Քրիստոսի չարչարանքների խաչելության մահվան 8 համան հիշատակության օրն է։ Այդ օրը տեղի է ունենում խաչելության կարգ։ Երեկոյան ժամերկությունից հետո նախատունակի արարողության ընթացքում կատարվում է թաղման կարգ, երբ Հիսուս Քրիստոսը խորհրդանշական գերեզմանը պատրաստված ծաղիկներից և ծառից ուղերից պտտում են եկեղեցու շուրջ իտես հավատավոր ժողովրդի։ Արարողակարգին Սուրբ Յոթվերգ եկեղեցին ևս մարդաշատ էր։ Քրիստոս խաչի ժամանակ մահացավ, մտավ դժոխքը, հարեկագը խավարեց, Երուսաղեմի վարակուրը պատարվեց, և մտավ ծարավի եմ, այսինքն ծարավի եմ, որ այդքան տարի այդ մարդիկ դժոխքը մնացել են, մտավ և դժոխքը դուրները իրան բացվեց, և բոլորին ազատեց, բացի Կայինին ու Աբելին, որտեղ Կայինը առաջի մարդասպաների եղբորը սպանեց, իսկ Հուդան էլ մատնիչն է, որ մատն է ստիրուչ, այդ երկուսին չազատեց, բոլորին ազատեց երեք, և այսօր նենչեցյալների զադիկն է, զադիկ փրկություն է նշանակում, նրանք գերեզմանը պասվեց, ոմանք որ երկար տարվա նչեցյալին, 1000 տարվա, 2000 տարվա, փողոցման են գալում, չին ճարում իրաստոնը, և ոմանք որ 5 տարվային, 10 տարվային, եկան իրաստոնը, սեղան պացալեցին։ Այսօրվա օրը հայ ժողովրդի, հայ քրիստոնյայի համար շատ մեծ նշանակություն ունի, այն իմաստով, որ եթե երեք Հիսուսին բռնեցին, տանջեցին, չարչարեցին, այսօր նրա թաղման խորհրդի արարողությունն է։